Ողջույն սիրելիներս, ուրախ եմ ձեզ տեսնել հայկական խոհանոց ալիքում։ Եթե ունեք չոր հաս, ձայնալարերը վնասված են եւ ոչ մի դեղորայք չի օգնում, խորհուրդ եմ տալիս ձեզ փորձել տնական այս միջոցը։ Ուշադրություն, այս միջոցը չի փոխարինում հակաբորբոքային կամ հակաբակտերիալ դեղերին, այն պարզապես վերացնում է մնացորդային չոր հազը։ Մեղրը չպետք է տրվի մինչև 3 տարեկան երեխաներին բոտիլիզմի վտանգի պատճառով, նաև նրանց, ովքեր ալերգիկ են։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է կարմիր սոխ և մեղր։ Մեղրը պետք է լինի բնական արդար մեղր, իսկ սոխը կարմիր։ 3 միջին չափի սոխը անց ենք կացնում հյութաքամիչով, ստացվում է մոտ 100 մլ հյութ։ Եթե ձեռքի տակ հյութաքամիչ չկա, կարելի է սոխը շատ մանր կտրատել, ավելացնել մեղրը, սպասել 3 ժամ, այնուհետև օգտագործել։ Ստացված հյութի վրա ավելացնում ենք 4 թեյի գթալ մեղր և մի լավ խառնում ենք։ Սիրելիներս, սոխը պարունակում է բակտերիասպան հակաբորբոքային նյութեր, որոնք օգնում են մեղմացնել բորբոքումը և պայքարել մանրէների դեմ։ Մեղրը փափկեցնում է կոկորդը, նվազեցնում գրգռվածությունը և ունի բնական հակամանրէային հատկություն։ Օգտագործում ենք 1 թեյի գթալ օրը 2-ից 3 անգամ։ Ընդունելուց հետո աշխատում ենք մոտ 30 րոպե ոչինչ չուտել և չխմել, որպեսզի միջոցը ավելի արդյունավետ լինի։ Ստացվում է դառնություն ունեցող մի փոքր քաղցր կաթնանման զանգված։ Պատրաստ լինելուց հետո փակում ենք և դնում ենք սառնարան, օգտագործում ենք ըստ անհրաժեշտության։ Դե ինչ սիրելիներս, այսօր էլ առողջությունը վերականգնող նման տնական միջոց, որը ես բազմիցս փորձել եմ, դուք էլ փորձեք, եղեք առողջ և օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։